Անաստապահությունը, կաթնամթերքի արտադրությունն ու բանրագործությունը ցամաքասար համայնքի ավանդական զբաղմունքներից են, և անհրաժեշտություն կար տեղի ֆերմերների ուժերի համակենտրոնացումը մեկ կառույցի շուրջ։ Եվ պատահական չէր, որ ստեղծվեց ցամաքասարի աստղկա ձեռնարկությունը, ինչն էլ հավելյալ արժեք է համայնքի տնտեսության զարգացման համար։ Մոտ 2 տարի է, որ World Vision Հայաստանյան միջազգային բարեգործական կազմակերպությունն իրականացնում է համայնքային տնտեսության զարգացման նողված ծրագիր, որի շրջանակում էլ աստղկա ֆերմերներն ու World Vision Հայաստանյան բարեգործական կազմակերպությունը միավորեցին իրենց ուժերը։ World Vision-ը աշխատում է տնտեսական զարգացման ոլորտում և փորձում է նպաստել ֆերմերներին, որպեսզի կարողանան իրենց արտադրված ապրանքները վաճառել առաջնային շուկայում և վաճառել ավելի թանկ գներով և արժանի գներով, քան այն, որ միջնորդներն են իրենցից գնում։ Մոտ 17 ֆերմերն էին, միավորվեցին, ձևավորեցին կոոպերատիվ, իհարկե World Vision-ի նախաձեռնությամբ, և կոոպերատիվին World Vision-ի կողմից հաստատվեց կարճի հավաքման, պահպանության և իրացման համար անդրաշեշտ բոլոր մեքենա սարքավորումները։ World Vision այն կազմակերպությունն է, որ ֆերմերներին կապում է անմիջապես գնորդների հետ, ինչպես նաև ֆերմերներին սովորացնում է մարքեթինգ, սովորացնում է շուկայավարության տնրփությունները, բանակցելու արվեստ։ Աստղկա ընկերությունը գործունեության առաջին իսկ օրվանից մի նպատակ է դրել իր առաջ՝ մրցակցային ասպարեզ դուրս գալ միայն որակյալ արտադրանքով։ Աստղկա ապրանքանիշը հավաստագրված է Եվրասիական տնտեսական միության չափորոշիչներով և բավարարում է որակի բոլոր պահանջները։ Ուստի պատահական չէ, որ Աստղկա ընկերությունը Հայաստանի Հանրապետության գյուղնախարարության դրամաշնորհային ծրագրին դիմելով հաղթող է ճանաչվել և ստացված գումարը ներդրել է ժամանակակից սարքավորումներ ձեռք բերելու մեջ, արտադրության ծավալները մի քանի ամսում հասցնելով 5 տոննայի։ Շուկայի հետ կապված խնդիրներ լուծելու պարագայում մենք պատրաստ ենք մինչև 10 տոննա ամսվա կտրվածքով պանիր արտադրենք, մեր խորությունները հնարավորություն են տալիս։ Արտադրության ծավալները ընդլայնելու համար պետք է սպառողի վստահությունը շահելու և շուկայում ներկայանալու ճանապարհներ գտնել։ Հենց այս նպատակով էլ World Vision Հայաստանյան միջազգային բարեգործական կազմակերպություն նախաձեռնեց Պանրի համտեսի երեկո, որտեղ պոտենցիալ գնորդը հնարավորություն ունեցավ համտեսելու աստղկաթի արտադրանքը և ծանոթացավ Պանրի տեսակներին։ Ընդհանուր ծրագրի էությունը իմաստը կայանում է նրանում, որ մի քանի պանիր արտադրողներ, 11 արտադրողներ Արագածոտնի մարզից միավորվել են և ցանկանում են իրենց պանրի արտադրությունը արդեն դնել և ավելի գրագետ հիմքի վրա և սերտիֆիկացնել պանիրը և հանդես գալ շուկան որակյալ և սերտիֆիկացված և պատշաճ տեսք ունեցող պանրով։ Համեղ է։ Ծաղկն 8 ամիս է, ոչ սկսվել է, այս օգտագործում է սա։ Մենք այնպիսի ոլորտում ենք աշխատում, որ մեր հաճախորդները հաստատ կհավանեն։ Բարձր կարգի, չի զիջում ոչ մի ֆիրմաներին։ Աստղկաթի ֆերմերները միավորվել են երաշխավորված որակով կաթնամթերք արտադրելու և ապացուցելու, որ փոքր ֆերմերների խումբը կարող է ոչ միայն արդյունավետ մրցակցել խոշոր արտադրողի հետ, այլև նոր արժեք ավելացնել իր արտադրանքի մեջ, ներդնելով հոգատարություն և բարձր պատասխանատվություն իր սպառողի և գնորդի առջև։ Մակուլ 100% կատով, պաստերիզացիա ենք անում նորմալ վիճակում, աղաջրի մեջը իրա ժամանակին պահում ենք, հետո նոր պակետավորում ենք, չենք վրազում, որ ինչ-որ հիվանդությունների պատճառ դառնա։ Սկզբում դժվար էր տվում, բայց հետո արդեն տեսմեց սիրով, գալիս եմ, աշխատում եմ, սովորում եմ, ամեն օր փորձում եմ նոր բաներ սովորել, դե ցանկացած բանալագործ սկզբնակ պետք է որոշի տենց իրա տեխնոլոգիան ունենա, էլի, որ ամենալավը լինի։